Апрели 15-ին Մեծամոր քաղաքի մշակույթի տանը տեղի ունեցած տոնական համերգը, որ նվիրված էր ոստիկանության 96-րդ տարեդարձին, կազմակերպել էր ընտանիք և համայնք հասարակական կազմակերպությունը։ Երեխաներն իրենց ելույթներով հաճելի անակնկալ մատուցեցին ոստիկաններին։ Ոստիկաններին շնորհավորեց նաև Արմավիրի թեմի սրբազան Հայր Սիոնը և ընտանիք և համայնք կազմակերպության նախագահ Քնարիկ Գարանֆիլյանը։ Տոնական համերգի վերջում երեխաները ոստիկաններին նվիրեցին իրենց պատրաստած տիկնիկները։